Тебе так не могіг, ганчіне разу турбо заврела рач. Товеко цера турбо заврела рач. Мовте на кастер турбо заврела рач. Тук між песете вічер вон патаї. Міхай ганчірду турбо заврела рач. Ձեր, իսկ դու ինչու ես մարզվում? Ես արդեն վաղուց մարզվել եմ, կարող եմ ռեկորդներ սահմանել. Իսկ ինչ ռեկորդ ես ուզում սահմանել? Ամենաերկար քնի? Դե, նորինակ տրիչկի բարձրության ռեկորդ. Սենսացիա! Աշխարհի առաջին անոթաճուպ տերոդակտիլը, որը թռչում է մթնոլորտի խիտ շերտերից բարձր. Խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա. Իսկ դա անվտանգ է, մթնոլորտի խիտ շերտերից բարձր թռչելը, արդեն շատ է ուշանում. Ռեկորդը սահմանված է, բայց շատ ցուրտ է. Ողջույն ընկերներ, ինչով եք զբաղված? Ձերը բարձրության ռեկորդ է սահմանել, հիմա լրիվ կապտել է. Ես գնացի լողապ, կտականամ արևիտակ. Գնանք բազա, ուզում եմ ձեզ մի բան ցույց տալ. Այսօր լուրերով շատ հետաքրքիր նյութ ցուցադրեցին. Նայեք! Եվ ամենակարևորը, այս մեքենային վարորդ պետք չէ, այն ավտոմատ է կառավարվում. Պատկերացնում եք, մեքենան ազդանշան է ստանում հրդեհի մասին, գալիս է դեպքի վայր ու հանգցնում կրակը. Ինչպիսի առաջընթաց? Ոչ մի արտարոց բան, մենք էլ ինչ-որ չափով ավտոմատ կառավարվող մեքենաներ ենք. Բացի այդ, այն շատ գեղեցիկ է, դո. Յուրաքանչյուրը գեղեցկության իր պատկերացումներն ունի բուլ։ Եթե մի օր հանկարծ հրդեհ բռնկվի, մենք կտեսնենք, թե մեքենան ոնց է աշխատում։ Թեև լավ կլինի, որ երբեք հրդեհ չբռնկվի։ Ինչ որ մեկը չի հանգցրել խարույկը, կարող է հրդեհը բռնկվել։ Այսպես պետք է շտապ միջոցներ ձեռք առնել։ Հրդեհ, տագնապ, ես անտարի եզրին եմ, ճանապարհի մոտ, էստեղ հրդեհ է բռնկվել, կրակը շարժվում է անտարի կողմը, անտարը կարող է այրվել, օգնեցեք։ Հանգիստ ձեր, մենք ինքնուրույն հրդեհը չենք մարի, հիմա հրշեջներ կկանչենք, մնա տեղում և զգույշ եղիր, մենք գալիս ենք քեզ մոտ։ Հրշեջ ծառայությունից է, անտարի եզրին հրդեհ է բռնկվել, հաղորդում եմ կոորդինատները։ Ձեր, թռիր տես հրշեջներն արդեն ճանապարհին են։ Դրակ, թաքնվիր ծառերի ետևում, քեզ չպետք է տեսնեն։ Վերջ, այդքան արագ, միայն երկու կադր նկարեցի, եկեք էլ ինչ-որ բան այրենք։ Սա իսկական տեխնիկա հրաշք է, պետք է մի լավ ուսումնասիրել։ Կարող եմ ես էլ ուսումնասիրել։ Իհարկե, Տրակ, մեքենան ավտոմատ է, մեզնից բացի էստեղ ոչ ոք չկա։ Այ քեզ անակնկալ։ Օ, ինչ հաճելի հանդիպում։ Ուզում եմ ձեր ընկերը լինել, անունը Սիրեն է, իսկ դու ով եք։ Մենք տուրբոզավրերն ենք անտարից,
ես բուլն եմ, սա դոն է, զերը, թրակը, տորը և անկին, իսկ սա պետյան ու կատյան են։ Ես էլ կարծում էի քաղաքում ինձ նման ոչ ոք չկա, զիլ է, դե, արագ ցույց տվեք որտեղ եք ապրում, ես ձեզ մոտ անպայման հյուր կգամ։ Մենք հենց այստեղ էլ ապրում ենք, Սիրենա։ Օ՜օ, բլրակ լվացման կետ, հրաշալի է մտածված։ Իսկ հրդեհային անվտանգությունը, որտեղ են կրակմարիչները։ Մեզ մոտ ամեն բան անվտանգ է։ Դեռ կրակմարիչներ չունենք։ Դա լավ չէ, լավ, հաջորդ անգամ կբերեմ։ Իսկ ինչու են քեզ Սիրենա կոչել։ Որովհետև ես քաղաքի ամենաաղմուկոտ հրշեջ մեքենան եմ։ Դե լավ, ես գնամ հերթափոխության, մինչ նոր հանդիպում։ Պարզվում է քաղաքում էլ տուրբոզավրեր կան։ Վերջերս մի բեռնատար տեսա, բրոնտոզավրից չէր տարբերվում։ Ով իմանա, գուցե բարեկամս է թռչում։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Իսկ ես պխպճակը ոնց է։ Ոհո, ձեզ նորամորակույժն է պատժել։ Պետյա, դու ոչ ինչ չես հասկանում, սա կոչվում է զորբ, սրանով կարող ես գլորվել որտեղ ուզես։ Ճիշտ է, հրաշալի զբաղմունք է, բայց պետք է զգույշ լինել։ Ամեն ինչ կարկին է, մենք մեր գործը գիտենք, Ֆեդյա իմ ետևից։ Ոսկ չկա, միասնական թիմ է։ Բորյա, իսկ դու վստահ ես, որ ամեն ինչ լավ կստացվի։ Դե ինչ հարց է, ես քեզ երբևէ խաբել եմ։ Դե լավ, պատահել է, բայց հիմա ամեն ինչ լավ կլինի, Ֆեդյա։ Դե եթե այդպես է, հավատում եմ։ Մի վախենա, զվարճալի կլինի, խոսանու։ Բորյա, սպասիրի Ինչպես միշտ ես անկրկնելի եմ։ Հրաշալի ծաղի, հրաշալի լուսանկարի համար։ Առանձնապես բան չի եղել, դու մի անհանգստանա, հիմա դուրս կգանք։ Բորյա, մենք էստեղ ենք մնալու։ Դու էլ ամեն ինչից ողբերգություն կսարքես, Ֆեդյա, էստեղ չենք մնա, ուղղակի դուրս գալ չենք կարողանում։ Երևում է նրանց օգնություն է պետք։ Ահա որ է, իսկական աղ է, ես չեմ կարող աշխատել նման պայմաններում։ Ձեր, ինչ է պատահել։ Ձեր ընկերները մեծ գնդերի մեջ մնացել են լճում։ Ահա, տեսեք։ Կադրը լավն էր։ Նրանց շտապ փրկելը պետք, կոգնեք։ Իհարկե, Պետյա։ Կոգնեք, իհարկե։ Տուրբոզավրեր առաջ։ Ավել շոք է։ Իսկ տանը պաղպաղակը։ Ուշք ու միտքը միայն ուտելիքն է։ Երբ հուզվում եմ, միշտ ուտել եմ ուզում, իսկ երբ երկար չեմ ուտում, միշտ հուզվում եմ։ Բորյա, Ֆեդյա, մի անհանգստացեք, հիմա կգա փրկարար տեխնիկան ու ձեզ դուրս կբերի։ Ուրա, գոնե շուտ գար։ Լավ, բայց կարելի է արագացնել, թե չէ այստեղ արդեն շոք է խաշվեցինք։ Ու սովատացանք։ Ա,
հետևյալն է. Նախ կկառուցենք ժամանակավոր նավամատույց Բորյային ու Ֆեդյային մոտենալու համար։ Տոր, դու կլցնես հողը, Բուլն ու Անկին այն կհարթեցնեն։ Թրակ և Սիրենա, դուք զորբերն ապ դուրս կբերեք։ Ճիշտ այդպես։ Միշտ պատրաստ։ Ինքնակառավարվող մեքենան։ Իսկ մեզ զորբերն ինչ են լինելու։ Մի անհանգստացեք, ինքնակառավարվող մեքենան հետո ձեր զորբերն էլ կբերի։ Ինչել Գեղեցիկ են։ Լսեք, իսկ երբ է այդ մեքենան զորբերը տեղ հասցնելու, թե չէ արդեն երեկո է, իսկ զորբերը չկան։ Երևի այսօր առաքումները շատ են, կարող են և վաղը բերել։ Դե փոխանցիր, ինձ է, դե ավելի արագ, այդպես շատ լավ է։ Ուզում ես նոր սերիաններն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Ոնց արդ է լավ պրծանք։ Տեսնես ով է չարաճճին։ Դեր աստված, ապա կորեք եստեղից, կորեք Պետրովոր ավազակտեր։ Խեղջ Ստեպան Պետրովիչ, նրան պետք է օգնել Պետյա։ Մի միտք ունեմ։ Կատյա, Իպոլիտ, դե ինչ, վախեցնող է։ Ավելի շուտ, ծիծաղեցնող։ Պետյա, վստահ ես, որ սա կօգնի։ Իհարկե։ Սա ինչ մումիա է։ Ինչ մումիա, սա խրտվիլակ է ագռավների համար։ Պատրաստ է։ Սա ինչ փորձանք էր, իրենց ընկերներին էլ կանչեցին, թեևավոր բարբարոսներ։ Ուրեմն մենք էլ մեր ընկերներին կկանչենք։ Հիմա մենք լուրջ խնդիրներ ունենք։ Կարծում եմ ագրավներին վախեցնելու համար աղմկոտ մեկն է պետք։ Ոչ մի խնդիր, Բուլ։ Սիրենան հաստատ նրանց կկշի։ Ալո, հրգարար ծառայություն, շտապատուկ ջոկատուղ արկեք, ագրավները հարձակվել են վարունգներիս վրա։ Ինչու եք ծիծաղում, ալո։ Ուրա, ստացվեց։ Իզուր չէր, որ փրկարար ծառայություն զանգեցի, կեցեն։ Ճիշտ է, օգնեց, բայց կարճ ժամանակով։ Բայց ինչ են ուզում։ Ահա թե ինչ են նրանք վերադառնում, ագրավներին տուն է պետք։ Եկեք գնանք Բարսիկին կերակրելու, նա երևի սոված է,
մանավանդ որ հիմա կգամ փրկարարները, չխանգարենք նրանց։ Մինչ Կատյան զբաղեցնում է Ստեփան Պետրովիչին, մենք ագրավների համար տնակներ կպատրաստենք։ Թռչնաբներ։ Չի ասի, ագրավները վախենում են փակ տարածքներից, դրա համար էլ նրանց ոչ թե թռչնաբներ, այլ հատուկ տնակներ են պետք։ Այ այսպիսի։ Տրակ, դու գերաններից տախտակներ կսարքես, տորը դրանք կսղոցի և անկիի հետ միասին կպատրաստի տնակը, հետո տորը փոսկը փորի սյունը տեղադրելու համար, բուլը կմաքրի ավելորդողը, զեր, իսկ դու վերևից հետևիր, որ տնակն ուղիղ տեղադրվի։ Հաճույքով։ Տուրբոզավրեր առաջ։ Ավելի ձախ, ավելի աջ։ Հիանալի աշխատանք է։ Հաստատում եմ։ Ինչ գեղեցկություն։ Ստեփան Պետրովիչ, իսկ ինչու է ձեր խրտվի լակը իմ գլխարկով։ Դե, երևի, չգիտեմ։ Իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերիաները։ Նստաց արևի տակ։ Տրակ։ Տրակ, արթնացիր։ Ես քնած չէի, ես մտածում էի։ Տրակ, արևի տակ երկար մնալը վտանգավոր է, կարող ես արևահարվել։ Գիտես, որ տուրբոզավրերը դրանից հետո իրենք իրենց նման չեն լինում։ Միան հանգստացիր դա, ես ինքս ինձ նման եմ, այսինքն ես եմ որ կամ, մի խոսքով մի քիչ էլ արևարույք ընդունեմ ու վերջ։ Լավ, բայց զգույշ եղիր։ Ոնց որ թե վարվում եմ։ Սա ինչ էր, երկրաշարժ։ Չեմ կարծում։ Ուցեն ուրից Ստեփան Պետրովիչի մեջքի ցավն է բռնել։ Սա Ստեփան Պետրովիչի ձայնը չէ։ Տրակ, դու մեզ մախեցրիր։ Ահա, մենք էլ կարծեցինք, թե արջ է, համ ավելի վատ, երկու արջ։ Այստեղ ինչ ես անում, քեզ կարող են տեսնել։ Տրակ,
Ճակ, քեզ էտ ամեն ինչ կարքին է։ Ճակ։ Վերջապես գտանք նրան։ Ինչ է եղել թրակին, իրեն տարօրինակ է պահում։ Թրակն ամբողջ օրն արևի տակ է մնացել և արևահարվել է։ Իսկ ես նրան զգուշացրել եմ։ Ու հիմա նրան մեջ արտացել են մեր նախնիների, դինոզավրերի վնասները։ Լավ, գիտեմ թե ինչ է պետք մեր թրակին վերադարձնելու համար։ Ես ու դոր նրան կզվաղեցնենք։ Դոր և բուր, դուք ոս եք փորում։ Անկի, դու այն կլցնես փափուկ տերևներով, որ թրակը չվնասվի։ Սիրենա, մեզ քո ջրի բաքերն են պետք։ Լսում եմ, շեֆ։ Ձեր, իսկ դու վերևից հետևիր, որ ոչ ոք չհայտնվի և ոչինչ չտեսնի։ Ճիշտ այդպես։ Տուրբոզավրեր առաջ։ Մենք ես տեղ ենք։ Ջրիր նրան։ Դրակ, ամեն ինչ կարքին է։ Ընկերներ, ես ինչ գործ ունեմ այստեղ։ Լոգան քեզ ընդունում։ Միայն թե այս անգամ ոչ արևային։ Դու ուղակի տակացել էիր, իսկ մենք քեզ զովացրինք։ Տեսը, ոչինչ չեմ հիշում։ Բերանումս էլ ինչ-որ տաշեղներ են, փուղ։ Հիմա քեզ ամեն ինչ կպատմենք, միայն թե սկզբում պետք է նորոգենք տատիկի ցանկապատը։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ողջույն, ընկերներ։ Ողջույն, Կատյա։ Ողջույն, Պետրոսյան։ Ծանոթ պատկեր է, բոլորը մարզվում են, իսկ ձերը հանգստանում է։ Ես չեմ հանգստանում, Կատյա, ուղղակի կարևոր գործ ունեմ։ Կոմիքսներ։ Ահա, այլ մոլորակայինների մասին։ Դե եթե այդպես է, ուրեմն իրոք կարևոր գործ է ձեր։ Ահա, ծիծաղեք, ծիծաղեք, իսկ դուք գիտեիք, որ տիեզերքում Դոնդոն անունով մոլորակ կա, դոնդոնցիներն ուզում են գրավել տիեզերքը։ Ձեր, ախր դա հորինվածք է։ Նվաճված մոլորակների բնակիչներն էլ էին այդպես կարծում, քանի դեռ նրանց չէին նվաճել։ Վայ, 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 տեսեք։ Դե, ինչ էի ասում, այդ նրանք են։ Ովքեր։ Այլ մոլորակայինները, Թրակ, եկել են տիեզերքից մեր երկիրը գրավելու համար։ Մենք պետք է փախչենք։ Ոչ, մենք պետք է պաշտպանենք հայրենի մոլորակը։ Բոլ, Թրակ, Անկի, պաշտպանիչ պատ կառուցեք, թող հաստ լինի։ Դոր, փոսեր փորիր, կծածկենք տերևներով, կլինի թակարդ։ Դո, փրկիր երեխաներին, տուրբոզավրեր, առաջ։ Հասկացա, պատ են կառուցում,
Ինչ, ինչու եք ծիծաղում? Ձեր այլ մոլորակայիններ չեն, երկնաքար է. Երկնա, ինչ? Երկնաքար թրակ, քար տիեզերքից. Դրանք հաճախ են թրչում, ու երբ երկրի վրա են ընկնում. Պետյա, ալի գտնենք երկնաքարն ու նվիրենք քաղաքի թանգարանին. Հրաշալի միտք է, Կատյա. Դուր բոզավրեր, առաջ, երկնաքարը գտնելու. Ինչ, այ դուր, հենց այլ մոլորակայիների որջը, սպասեք. Կրակ է, ընկերներ, թաքնվեք իմ ետևում. Ահ, ոնց էի մոռացել, երբ երկնաքարն ընկնում է, այնքան էներգիա է արձակվում, որ կարող է հրդեհ բռնկվել. Իսկ ես ասում եմ, սրանք այլ մոլորակայիններն են, խոտը դիտմամբ են այրել, որ իրենց նավին չմոտենանք. Ինչ տարբերություն, արագ կանչեք սիրենային. Սիրենա, շտապ կանչ, անտառում կրակ է, սիրենան դունիր. Չի պատասխանում. Պետյա, չենք կարող թույլ տալ, որ անտառը վառվի? Խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա. Տոր, հակահրդեհային փոսփոր իր, որպեսի կրակը չտարածվի. Բուլ, ճյուղերի կույտը մի կողմ տար, իսկ ես ու Դոն գնանք սիրենայի ետևից. Տուրբոզավրեր, առաջ! Այլ մոլորակայիները կարծում են, որ մեզ բռնելը հեշտ է. Ես ձեզ ցույց կտամ. Ազեր, ինչ ես անում? Պատրաստվում եմ դիմավորել զավթիչներին. Մի կողմ քաշվեք! Հրշեց բրիգադն, այսինքն ես ժամանեց! Սիրենա, ինչու կանչինչ պատասխանեցիր? Լվացման կետում էի, Բուլ, ու ոչինչ չեմ լսել. Ամեն օր ցնցող եմ ընդունում. Պատրաստ են, կարող ենք երկնաքարն քաղաք տանել. Քաղաք? Այս այլ մոլորակային նավը? Դուք խելագարվել եք. Ձեր, ախր դա բոլորովին էլ նավ չէ, բացի այդ շատ փոքր է. Ուրեմն այս նավով ժամանել են փոքրիկ, շատ նենք այլ մոլորակայիններ, քողարկման վարպետներ. Երևում է մեր թևավոր բարեկամը սառը ցնցողի կարիք ունի. Ծիծաղեք, ծիծաղեք, բայց հետո չասեք, թե ձեզ չեն զգուշացրել. Ահա, իմ թակարդների կողքով ոչ մի այլ մոլորակային չի անցնի. Մնում է միայն հիշել, թե թակարդները որտեղ եմ դրել. Աո, օգնեցեք, Բուլ, Տոր, Անկի! Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք. Ֆեդիա, դա ինչ հարված է? Այ հիմա կտեսնես հարվածը. Սա ինչ հայտարակություն է, այս համար երրորդ անգամ. Վերջ, գնդակը կվերադարձնեմ միայն մորաքույր նորային, այն էլ անձամբ. Որա, հիմա ինչ ենք անելու? Կտեղավորվես. Բոյա, իսկ դա ինչի համար է?
Դու կմտնես ծանրոցի մեջ, ես այն կդնեմ Ստեփան Պետրովիչի դրանշեմին, նա ծանրոցը բացելու համար կգնամակրատ բերելու, այդ ժամանակ դու դուրս կգաս, կվերցնես գնդակն ու կբախչես։ Բոյա, ես այնքան էլ վստահ չեմ։ Հանկարծ չհուզվես, Ֆեդի, ամեն ինչ հրաշալի կլինի։ Օյ, Բոյա, ոտքերս արդեն թմրել են։ Ձայնը չլսեմ, դու ծանրոց ես։ Տարօրինակ է, ես ոչինչ չեմ պատվիրել։ Ալո, պոստից է։ Իսկ ուր է ծանրոցը։ Ինչպես թե ուր, ուր որ պետք է լինի, պոստում։ Թող իրեն գլուխանեն, թե ինչն ուր են ուղարկում։ Ողջույն, Բորյա, ինչ է պատահել։ Կատյա, ես ամեն ինչ հաշվարկել էի, բայց պոստատարը տարավ տուպն ու Ֆեդիային։ Իսկ ինչու էր մտել տուպի մեջ։ Մենք ուղակի ուզում էինք կատակել Ստեփան Պետրովիչի հետ, ուղակի կատակել։ Մենք կոտրեցինք ապակին, Ստեփան Պետրովիչը վերցրեց գնդակը, ես էլ որոշեցի խորամանկել։ Խոսք չկա, կոտրագիրն ուղակի հանճարեղ էր։ Պետյա, պետք է շտապ փրկենք Ֆեդյային։ Ես կարծես մի միտք ունեմ։ Այ քեզանակ ընկալով ծանրոց։ Պետք է կանգնեցնել պոստատար մեքենան ու փրկել Ֆեդյային։ Խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Տուրբոզավրեր առաջ։ Ճանապարհն անցնում է անտառի եզրով, հիմա փոստատար մեքենան է ստեղը, Սիրենան առաջ կանցնի և ճանապարհին ջուր կլցնի։ Հրաշալի ծրագիր է, Պետյա, ես թռա։ Սիրենա, սպասի, ես և Տոն մեքենան կկեղտոտենք ջրափոսի կեղտաջրով, մեքենան ստիպած կլինեն լվանալ, իսկ մենք լվացման կետ ունենք, ու մինչ մեքենան լվացվի, մենք կազատենք Ֆեդյային։ Հանճարեղ է, դե հիմա հաստատ թռա։ Պատրաստ է։ Ճիշտ ես ժամանակացուցի։ Դո, ավելի արագ։ Մաքուր գործ է։ Ես կասեի կեղտոտ։ Ձեր հերթքոնն է։ Ընդունված է։ Մարև ձեզ, այդյոր մեզ մոտ ակցիա է, առաջին լվացում նան վճար է։ Ֆեդյա, որտեղ ես? Եստեղ եմ։ Իսկ Ստեփան Պետրովիչն ո՞ր է։ Մինչ դու զբոսնում էիր մեքենայով, ես գնդակը փրկելու նոր ծրագիր մշակեցի, իսկական գլուխ գործոց, կեզ մնում է միայն հագնել մորակույր Նորայի զգեստը։